ԱՄՆ-ի հյուսիսարևելյան նահանգներում ձիանշերտը հասել է մարդկանց ծնկների բարձրությանը, դարձել օդային թռիչքների հետաձգման, քաղաքային տրանսպորտի լիովին կանգառնելու պատճառ։ Ձիան ամենահաստ շերտի տակ է հայտնվել Նյու Յորք քաղաքը, Բոստոնում ձիանշերտը ունի 46, Նյու Ջերսիում 74 սանտիմետր բարձրություն։ Իսկ քամին, որը ժամանակ առ ժամանակ փչում է ժամում 100 կիլոմետր արագությամբ, ձյան մեծ կուտակումներ է ստեղծում փողոցներում, երկաթուղային գծերի և օդանավակայանների թռիչքուղիների վրա, մեծաթիվ օդանավակայաններ փակ են։ Իտալիայից ստացված հաղորդագրությունների համաձայն, Հռոմում Հունաստանի դեսպանատանը հայտնաբերվել է ծանրոցային պայթուցիկ մի սարք, ծանրոցը չի պայթել և ոստիկանությանը հաջողվել է չեզոքացնել այն։ Ռումբ կրող այս սարքը Հունաստանի դեսպանատան հասցեով էր ուղարկվել մի քանի օր անց այն օրից, երբ նման երկու ծանրոցներ պայթեցին Իտալիայի մայրաքաղաքում Չիլիի և Շվեյցարիայի դեսպանատաներում։ Այս երկու պայթյունների պատասխանատվությունը իր վրա է վերցրել իտալական անարխիստական մի կազմակերպություն, վերջինի մասին այլ տեղեկություններ չկան։ 100 մարդ է ստացել մարմնական տարբերաստիճանների վնասվածքներ Իսրայելի կենտրոնական հատվածով սլացող մի գնացքում սկսված հրդեհի հետևանքով։ Ըստ հետաքննիչների, նախնական հետազոտությունները ցույց են տվել, որ կրակը սկսվել է գնացքի հետին մասում գտնվող շարժիչում, որից հետո սկսել է տարածվել։ Իշխանությունները չեն բացառում նաև ահաբեկչության տարբերակը։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման հավայան կղզիներում, որտեղ իր հանգիստն է անցկացնում ընտանիքի հետ, առաջին անգամ ներկայացավ հանրությանը, այցելելով պաղպաղակի մի սրճարան և գնելով սառցե քաղցրավենիք։ Իր ծննդավայր Հավայիում սառցե այս քաղցրավենիքը, Shave Ice-ը, ինչպես ասում են այստեղ, հայտնի է որպես Հավայի դեսերտ։ Նախագահը իր համար պատվիրեց սեխի, կիտրոնի և բալի համերի խառնուրդով սառցեկոն, իսկ պատվերն ընդունելուց և ուտելուց հետո նախագահը նկարվեց սրճարանի աշխատակիցների հետ որպես հիշատակ։ Իսկ նման ամեն մի այցելություն կարող է մի քանի անգամ բազմապատկել սննդի տվյալ կետը այցելողների թիվը։